Կարո՞ղ եք մեր լեզվով խոսել։ Ես ձեր անասուն լեզվով, այերով, բաներով խոսեմ, այսինքն խոսամ, բայց կուզես լսես տարբերությունը հին եւ միջին հայերենների եւ ձեր այսօրվա լեզվի։ Այո, իհարկե։ Հին եւ միջին հայերեն, ողբաձայն, հառաչանքներ, բոլորանվեր, աղերսախառը, մշտնջենական, ժանտալի, մեղսավոր, վերծանություն, իտրողություն, դե հիմա լսի ձեր։ Ռնգստացող, լափաման, տականք, թուրքի լամուկ, ասֆալտին կրել, պատերին ծեղել, սամասուն դանել, բալանդով փակել, քաթիկներ կտրել, հողորտածով թափթփու, քյաբաբար քյաբաբ, քուչար քուչա, բենզապիլա, բոմժի կարգավիճակ, ծաղկավոր տապճկա, ջնջացնող թան, տպզած Հայաստան, մուխլոր, օրսախ, թաղեր, օղրաշ, չատլախ, տրանսգենդեր, Սորոսի վաստակ։ Դե հիմա մարդիկ են, ասում են ես հայ եմ ու հպարտանում եմ։ Ասում եմ, չէ՞։ Իս չի ասում։ Իսկ որ ասի ես ուզբեկ եմ, չի կարող հպարտինեն։ Լսի, մարդը պիտի հպարտանա իր արածով, այլ ոչ նրանով, որ պատահամամբ ստացվել է։ Կամ ասենք լավ հայ լինելը լավ բան է։ Բայց ինքն ի՞նչ է արել հայ լինելու համար, ի՞նչ է։ Կարող է արգանդի մեջ մինչև 5 ամսականը պարագվայցի է եղել, բայց հասկանալով, որ դա վատ բան է, մյուս 4 ամիսները ջանքերը գործածել, աշխատել է իր վրա ու հայ ծնվել, ի՞նչ է արել։ Արա մարդը կհպարտանա իր պետության, զորության, գիտության, մշակույթով, հայտնի մարդկանցով, նրանց ստեղծածով, դուք ի՞նչ եք անում։ Բոլոր ճանաչված ու հայտնի մարդկանց կհայհոյեք, ընդ որում ամենավերջին հայհոյանքներով, աշխարհի չեմպիոն մարզիկներին կհայհոյեք, հա ու անգամ մի քանի հոգով կառնեք գոտեի տակ, տեսել եք, ու կծեծե, արվեստագետներին կհայհոյեք, գիտնականներին, արտիստերին կհայհոյեք, տեղված դավաճան պալատական ծաղրացու, այսինքն, ինչը որ ունեք, ինչը որ ձերն է կհայհոյեք, կանալիեք ու կպարծեք, բայց կգնաք ու մի քանի ջարդածիանի յաշիկի մոտ ռաբի զավալի կպարեք ու կասեք, արա դուք յաշիկ եք, ընդ որում դատարկ յաշիկ։ Մենք ուզում ենք մեր երկիրը վերակառուցել, հզորացնել, այդ ո՞նց։ Նախկիններին հայերով։ Ո՞նց կարող եք դուք ներկայով ապագա ստեղծել, եթե դրանց մի քանի տարվա անցյալն եք փորբերում հայերով, փորբերում հայերով, այս արեցին են արեցին։ Ես անկեղծ զարմանում եմ, ո՞նց կարելի է ուրիշների հայերով, մարդկանց կռվածնելով, ատելություն տարածելով երկիր կառուցել։ Հատկերացրեք, որ ես տարածքներ նվաճելու, ճանապարհներ սարքելու, քաղաքաշինության փոխարեն մարդկանց հավաքեի գլխից, ու ասեի, գիտեք, մի հրդադ երկրորդն է մեղավոր, որ սենց ա եղել։ Պարսիկներն են մեղավոր, հռոմն է մեղավոր, հրյաներն են մեղավոր։ Դուք փոխվեք, հա, նախկին կրվելով երկիր են կառուցում այ մոզակներ։ Մի քանի վայրկյանից դառնալու եք նախկինի նախկին։ Հա, ձեզ մի հատ կդարձնեն նախկին, այսինքն կին, ժենշչինա, հետո նոր կդառնաք նախկին։ Ես էլ եմ նախկին, վատ տղա եմ։ Չէ, իհարկե ոչ։ Ուղղակի ես ցանկանում եմ, որ դուք խորհուրդ տաք։ Ինչ անենք մենք, որ զորանանք, որ այլ այդ ծիրանների կողքը չպարենք։ Այս աշխարհում կան սարքողներ ու կան քանդողներ։ Սարքողները բանակ են ստեղծում, տարածքներ են ազատագրում, քաղաքներ ու ամրոցներ են կառուցում, դիվանագիտություն են բանեցնում, մարդկանց անվտանգությունն են ապահովում, քանդողները հայհոյում են սարքողներին, մերժում են այդ մարդկանց, կռվացնում են իրար հետ, մասնատում են պետական կառուցվածքը, քանդում են բանակը, քաղաքները, ամրոցները ու երկիրը, բայց հայերը չեն սիրում սարքողներին, նրանք սիրում են քանդողներին։ Քանդողներին սարքող, ինչու՞։ Ո՞ս են, որովհետև ներողություն։ Իրենք հիմա չեն սիրում, որ հետո սիրեն։ Ասում են, սպասենք, կմեռնեք, սիրեք ախպեր։ Ինձ ոչ ոք չի սիրել իմ կենտրոնական օրոք։ Շինարարներին չեն սիրում, ատում են։ Շինարարներին ատում են, ու դա շատ լավ քակցնում են, սկողում են։ Մենք շինարար ազգ ենք նախադասությամբ։ Անում են, ուշադրի լսի, անում են, որ կոնկրետ սարքողին, կոնկրետ շինարարին, կոնկրետ ներդնողին կամ ներդնող բերողին, կոնկրետ մարդուն փոշիացնեն, վերացնեն, կերպարը սպանեն, որ շինարար ազգ արտահայտության տակ բռնաբարեն 1-2 շինարարներին։ Տիգրանակերտը կառուցելու ժամանակ է Տիգրանակերտի տեղում մի քանի հատ գետնափոր քարանձավներ կա, այս աշխարհի քարանձավները նորմալ է զուգի։ Սրանցը գետնափոր, մի քանի չմո ապրում են այդ կեղտերի մեջ։ Սրանց համեցինք ամեն մեկին մի բուռ, արծաթե դրամ տվեցինք, ասացինք գնացեք որտեղ ուզում եք, սարքեք ձեր գետնափոր քարանձավները։ Սրանք թվա, ես հետո եմ ասել, սրանք թվա ախպեր, ինձ մի բուռ դրամ են տվել արծաթե, բայց ես կարող եմ ապե
ես կարողա 1.5 բռով էի ուզում ծախեի մեզ քարանձավը ապել։ Իմեզ քարանձավը պատմական արժեք էր ապել։ Ես սիրում եմ իմեզ քարանձավը։ Հոյակերտ Տիգրանակերտի կենտրոնում տուն տվեցին դրանցից մի քանիսին, այնտեղ սկսեցի մենք մեր 5 քարանձավներն էինք սիրում, եկավ ես Թալանչի Տիգրանը սաղից տերից տեղահանել։ Ինչ ասես ին մասին, ասեցի ոնց հալա, սա ես Թալանչի Տիգրանն արել, մեր երեխեքին պատերազմներում զոհում ա, հերիքա հողել նվաճեք, այսքան հողը հերիքա մեզ, այս ծովերը մենք չենք ուզում, Տիգրան հերացի, Տիգրան ամը, կամոտ, բա հետո ասում եք ուր են այդ հողերը, ինչի չկան, արա չկան այդ հողերը, որովհետև դուք չեք ուզել։ Դուք ինձնից լավ գիտեք, որ դա դարերով պետություն չունենալուց է, ինձ չգիտեն ինչ բան է քաղաքաշինություն, իրենք չգիտեն ինչ բան է քաղաքում ապրելու մշակ ակույտ։ Դե հիմա արի այդ ջիքորներին, լորեցի սակորներին, մարոյի հայրերին բնակարան տրամադրի, իրանց պետք չի բնակարան, պետք չի առևտրի կենտրոն, պետք չի սրճարան, իրենք դա չեն սիրում։ Հա, մտածում ես, որ չեն սիրում, լավ, ոչ, չեն, մարդեն չեն սիրում, չեն սիրում, բայց ապրում են։ Այո, այո, ասեմ, որ այդ բոլոր հին Երևան սիրողների, ծառ ու ծաղիկ հող ու ջուր սիրողների բնակարանները կոնկրետ հյուսիսային պողոտայում են, և նրանք ամբողջ օրը գցված են այդ սրճարաններով և մոլերում, չնայած չեն սիրում։ Ուզում եք, որ սրանք երկիր սիրեն, պետություն սիրեն, թագավոր սիրեն, նման բան չկա, հայերը թագավորների վերացումը սպանում կամ լավագույն դեպքում նվաստացնում են, հայերի մոտ թագավորները վերջանում են երկուսով, ասենք ինձ նոր Տիգրան երկրորդ, ինձ ճիշտ արշակ երրորդ, վերջը չորրորդը չկա, չորրորդն արդեն չի կարշում, դժվար է լինում, հայերը չեն կարող ունենալ Լյուդովիկոս 14, 15, 16, չկա, նման բան չկա, երդաստանը այդ տվին չի հասնի, այդ թագավորների երդաստանի քոք կտան աֆիկ։ Որն ասեմ, Ֆրանսիան ունեցել է 13 հարստություն դինաստիա թագավորներ, որոնցում կան ավելի քան 60 թագավոր, այնուհետ կայսեր, այնուհետ 25 նախագահ, Նապոլեոն II-ից մինչև Մակրոն։ Հայաստանը ունեցել է ընդամենը 3 նախագահ, ու էլ չասեմ, թե ինչի արեցիք դրանց գլխի։ Այդպես եղել է եւ այդպես է շարունակվում։ Բա ուրիշներին մեղադրելու ու իրենց սնանկությունը արդարացնելու ունակությունը, ոչինչ չանելով, ոչինչ չստեղծելով, տասնամյակներ իդիոտություններ եք զառանցում, ռուսնա մեղավոր, եվրոպանա մեղավոր, մասոններ մեղավոր, մենք լավն ենք, մենք ստեղծագործ ենք, հայու գեն, հայու տեսակ։ Այո, դուք քո շուն չեք, դուք քո կապիկ չեք, որ տեսակավորում եք ձեր հայու գեն։ Բա ավելացրեք, ավելացրեք, ասեք, ինչ ասեմ, հայու ստամոքս, հայու լեղապարկ, հայու մարգերիկան, հայու վահանազեր երց, հայու փայծար, հայու շագանակը երց, հայու ամորձի, հայու ձվարան, հայու արգանդափողիկ ի վերջո։ Ու ես հայու, հայու, հայու ասելիս, ինչի մի հատ չեք հիշում, ես վերջերս փոխված ձեր տեղանունները Դարաչիչա, Քյարմասարա, Ղարադաշ, ու ձեր ազգանունները Սախակ Օղլյան, Յուլուխանյան, Ղասաբակուկ Չոլյան, ու այդ ազգանուններով ձեր չսիրած մարդկանց ասում եք թուրքի լամու, որը թուրքական մուղոն լսելով եք դառնում, ոչ լավ ապրեք դուք։ Քանդում են, քանդում են ու քանդում են, ես ո՞վ տեսնում եմ, ես տեսնում եմ, որ հիմա հենց հիմա հայտնվել են բազմաթիվ լրփա զավակներ, որ արևմուտքի փողերը գրպանները դրած ողորմում են, մեզ պետք չեն այս գրավված տարածքները, մեզ պետք չեն դժնամություն անել Ադրբեջանի հետ, մեզ պետք չեն ոչ մի տարածքներ, ինչ կեղտոտ խոսքեր ասես, որ չեն ասի բանակի մասին, մենակ փող առնեն, լապեն, խմեն, իրենց ծնողների հետ շինվեն ու քնեն։ Հա, բա ինչ անենք, ո՞նց իջանենք, արա ո՞նց իջանենք, ինչի դրանց չեք արվում ձեր ոտերի տակ, ինչի՞, պատերազմ անցած ձեր եղբայրներին, հայրերին, սպաներին ու բոլոր ուսադիրներով մարդկանց, ձեր աչքի առաջ մի քանի լրփի արգանդից թքված թուլավ վիժվածքներ ստորացնում են, ինչի՞ եք վիժվածքներին չեք արվում ձեր ոտերի տակ։ Իսկ ո՞վ ա մեղավոր, քեզ եմ ասում, ո՞վ ա մեղավոր, որ դրանք լցվել են ու երկիր են քանդում, ռուսը, հրեան, թուրքը, չեք մտածում, որ այս ամեն ինչը ձեր միջից ա, ձեր ստեղծածն ա, ձեր ցանկությունն ա, ձեր պայպայածն ա, որովհետև ձեր հայրենասիրությունը Facebook-ի պատից ընկող չի տարածվում, ցուցադրական է ամեն ինչ ձեզ մոտ, ու դուք ինչ որ սիրում եք, չեք սիրում։